Ռազմաճակատում օրվա ընթացքում Ադրբեջանը կրակի տակ է պահել Արցախի խաղաղ բնակավայրերը, որտեղ կան տուժածներ։ Արցախի տեղեկատվական շտաբի փոխանցմամբ կեսօրին հրետանի է կիրառվել Քաշաթաղի շրջանի Բերձոր քաղաքի վրա, կան բազմաթիվ ավերվածություններ։ Հետ կեսօրին Թշնամին ռազմական ավիացիայով ռմբակոծել է Մարտունի քաղաքը, թիրախավորելով քաղաքացիական ենթակառուցվածքներ, հանրային և տնտեսական նշանակության օբյեկտներ։ Մարդկային կորուստներ չկան, այստեղ ևս նյութական վնասները շատ են։ Սմերչ համազարգային կրակի ռեակտիվ համակարգով հրետակոծվել է նաև Մարտունու շրջանի Ննգի գյուղը։ Կասետային ռումբերի հարվածի հետևանքով 3 կին վիրավորում է ստացել։ Ամբողջությամբ ավերվել է 1 տուն, տարբեր աստիճանի վնաս է հասցվել համայնքի այլ տների և ենթակառուցվածքների ևս։ Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանն էլ հայտնել է, թե առավոտյան ադրբեջանական զինված ուժերը նորից շարունակել են հարձակողական գործողություններ իրականացնել տարբեր ուղություններով։ Միաժամանակ մի քանի բնակավայրերի խաղաղ բնակիչների նկատմամբ կիրառվել են հրետակոծություններ։ Մարտական գործողությունները եղել են հյուսիսային ուղղությամբ, համեմատաբար ավելի թեթև լարվածությամբ։ Ըստ Հովանիսյանի, Թշնամին որոշակիորեն կորցրել է քանակական և տեխնոլոգիական առավելությունները, որը բխում է ինչպես տեղանքից, այնպես էլ մեր հմտությունների կատարելագործումից։ Պատերազմը որոշակիորեն փոխելով բնույթը շարունակվում է։ Պաշտպանության բանակը վարում է բարդ մարտեր լեռներում, անտառներում, կիրճերում։ Այսօր չեզոքացվել են թշնամական մի քանի դիվերսիոն խմբեր։ Դաշտավայրերում որոշակի հաջողությունից հետո Թշնամին փորձում է հարձակում զարգացնել նաև լեռնային անտառային տեղանքներում, որտեղ այնքան էլ հաջողություն չի ունենում և ընթանում է մարտական առումով բարդ պայքար։ Թշնամին փորձել է առաջանալ դեպի Բերձոր և Հայաստանի Հանրապետության սահման, այդ թվում կիրառելով հրետանի և անօդաչու սարքեր, բայց հաջողություն չի ունեցել։ Իսկ ավետարանոցի ուղղությամբ թշնամական դիվերսիոն խումբը մի քանի օր է փորձում է զարգացում ունենալ, արժանանալով հակազդեցության։ Հայկական գյուղերի ուղղությամբ թեթևազեն Թշնամին նույնպես փորձում է առաջանալ և հետ շպրտվում։